Բարև ձեզ, հարգելի ֆեյսբուքյան ընկերներ, բարև ձեզ, ժողովուրդ։ Այս ելույթը ես անում եմ որպես Հայկ Մանասյան, սա հիմնադիր զավակներ նախաձեռնության կողմից չի։ Եվ ուզում եմ զրուցենք, մեծավարի զրուցենք մի քանի հարցերի մասին, որոնք մեր մոտ, մի րոպե կներեք, որոնք մեր հանրության շրջանում շատ ակտուալ են, բայց շատ անտեսված են։ Թեև սրանց մասին շատ է քննարկվում, բայց խորքային, բովանդակային այս հարցերին, նու, գրեթե չենք անդրադառնում։ Այսօր ամսի 26-ն է, ապրիլի, Ցեղասպանության հիշատակի օրը նշում էինք 2 օր առաջ, եւ այդտեղից է գալի ավելի շատ այս զրույցը, ապրիլի 24-ի տրամադրություններից է գալի այս զրույցը։ Եվ եկեք սկսենք, գիտեք ինչից, եկեք սկսենք Գյումրու նորընտիր քաղաքապետ Վարդան Ղուկասյանը հայտարարեց, որ ինքը դեմ չի, որպեսզի մենք մտնենք մաքսային, միութենական պետություն Բելառուսի ձևով։ Դե եղավ բնականաբար հանրային արձագանք, մի մասը դա քննադատեցին, մի մասը դա փորձեցին պաշտպանել։ Ինքս կարծում եմ, ես ընթացքում կասեմ իմ գնահատականը, ինքս կարծում եմ, որ պակաս համանման արտահայտություն է Եվրամիություն մտնենք արտահայտությունը, ինչու, որովհետև սովորաբար մարդիկ, իմ կարծիքով, իրենց թուլություններից, իրենց կամազրկությունից ելնելով, վախկոտությունից ելնելով, չեն հավատում, որ հնարավոր է Հայաստանի անկախ հանրապետություն, չեն հավատում, որ Հայաստանը կարա կազմակերպվի այն աստիճան էֆեկտիվ, որ լուծի իր առջև ծառացող բոլոր խնդիրները, կարողանա բալանսավորել իր հետ առնչվող բոլոր ուժերին, գերտերություններին, չեն հավատում այդ մարդիկ։ Եվ դրա համար նրանք անպայման տեր են փնտրում, օգնական են փնտրում, կոպիտ ասած չեն տեսնում Հայաստանը որպես ինքնուրույն մեքենա։ Պատկերացրեք, կան ինքնուրույն ավտոմեքենաներ եւ կան ընդամենը պրիցեպ, հա, կցորդ, կցորդիչ։ Կցորդ, որը ընդամենը ունի անիվներ եւ այնտեղ բեռ կարելի է որոշակի դնել, օգտագործել։ Բայց կցորդը ինքն իրեն չի կարող որպես ավտոմեքենա գնալ, գալ։ Այ մարդիկ մեծ մասը, հատկապես մեր, չգիտեմ, ինչ ասեմ, քաղաքական էլիտայից, մտավորական էլիտայից, չեն հավատում, որ Հայաստանը որպես ինքնուրույն ավտոնոմ համակարգ, ավտոմոբիլ կարա գործի, եւ դրա համար, քանի որ մենք այսպես ասած կցորդ ենք, եկեք գտնենք ում պետքա գնանք կցվենք, ով մեզ պիտի տեր լինի, տանի բերի։ Եվ այստեղից մի մասը գալում, կպնում է Ռուսաստանին որպես կցորդ, այդպես է պատկերացնում։ Մի մասն էլ գնում կպնում է Եվրոպային արևմուտքին որպես կցորդ։ Արդյունքում ծնվում են նրանց այն գաղափարները, որ մեկը ասում է ես եվրոպամետ եմ, արևմտամետ եմ, այն մեկն էլ չի ասում, նրան էլ ասում են ռուսամետ, ասենք թե։ Բայց երկուսն էլ ինձ համար դրսևորում է այն բանի, որ մարդիկ չեն հավատում Հայաստանի անկախ հանրապետությանը, Հայաստանի սուվերեն հանրապետությանը։ Սուվերեն բառը, թույլ տվեք, բազմիցս ասել եմ, հիմա էլ հիշեցնեմ։ Սուվերեն մեզ մոտ թարգմանվում է որպես ինքնիշխան, սակայն իրականում դա կես կամ կիսատ թարգմանություն է։ Սուվերեն նշանակում է երկու բան միաժամանակ՝ ինքնիշխան եւ գերիշխան։ Երբ որ խոսք է գնում արտաքին հարաբերությունների հետ, արտաքին հարաբերությունների մասին, այլոց հետ հարաբերվելու մասին, սուվերեն նշանակում է ինքնիշխան։ Երբ որ ներքին տարածքում է խոսքը վերաբերում է ներքին տարածքին, սուվերեն նշանակում է գերիշխան։ Երբ որ ասում են, որ սուվերենը, այսինքն թագավորը, գերիշխանը, երբ որ ասում են, որ սուվերենը ժողովուրդն է, ասում են, որ թագավորը չի, այլ հանրությունն է, գերիշխանը երկրում։ Այս սուվերեն բառը սահմանադրություններում, երբ որ գրած է, որ օրինակ, չգիտեմ, Ֆրանսիայի սահմանադրությունում կամ էլի շատ սահմանադրություններում գրած է, որ սուվերենը ժողովուրդն է, նկատի ունեն ոչ թե որ Ֆրանսիան, ասենք, ինքնիշխան երկիր է, այլ նկատի ունեն ժողովուրդը գերիշխանն է իր երկրում, ոչ թե օլիգարխները, էլիտաները, թագավորները, արիստոկրատիան, այլ ժողովուրդն է գերիշխանը։ Հիմնականում աշխարհի սահմանադրություններում սուվերեն բառը օգտագործվում է այս տեսանկյունից։ Սուվերեն, այսինքն գերիշխանը, ու նկատի ունեն այն ժողովրդին, ով ապրում է այդ երկրում։ Մեզ մոտ, հենց մեր սահմանադրության մեջ էլ, Հայաստանը ինքնիշխան երկիր է, այդպես է նշվում։ Մի քիչ ինքը կատակի է նման, որովհետև չի կարա երկիր լինի ու ինքնիշխան չլինի, եթե ինքնիշխան չի, ուրեմն երկիր չի։ Թեև մարդ կա մտածում Հայաստանը ինչ-որ մեկի բանն է, նահանգն է ենթադրենք, կամ միութենական հանրապետությունն է, հեսա կգանք դրան։ Մի խոսքով մարդիկ, երբ որ չեն հավատում Հայաստանի սուվերենությանը, այսինքն որ Հայաստանը ինքը իր տարածքներում գերիշխան է, հայ ժողովուրդը, հայությունը, հայաստանցիները, իրենք իրենց տարածքում գերիշխան են, եւ չեն հավատում, որ արտաքին հարաբերություններում մենք կարող ենք վարել ինքնիշխան քաղաքականություն, արտահայտել ինքնիշխան դիրքորոշում, այդ մարդիկ տեր են ման գալի։ Գերհզորներից, գերտերություններից մեկին ման են գալի եւ չեն էլ մտածում, որ կարելի է այդ գերտերությունների ազդեցությունները փոխադարձաբար հակակշռել, բալանսի բերել եւ ստանալ անկախ վիճակ, գործնականում անկախ վիճակ։ Այսինքն անկախությունը, նախկինում սրա մասին ասել եմ, ոչ թե բացարձակ, ուրեմն հարաբերությունը մեկուսացված լինելն է։ Անկախությունը դա, երբ քո վրա ուժերի բալանսը այնպիսին է, որ դու որևիցե մեկից միանձնյա անփոխարինելի կախվածություն չունես։ Այնպես որ ինձ համար մարդը ասում է՝ գնանք միութենական պետություն, թե կգնանք Եվրամիություն, տարբերություն չկա։ Տարբերություն չկա կոնցեպցիայի իմաստով, հասկացաք, այդ մարդը մատնում է իրա ներսի վախը, իրա ներսի անհավատությունը Հայաստանի այսօրվա եւ վաղվա օրվանը։ Այ դա է մատնում։ Իմ կարծիքն է սա, իմ սուբյեկտիվ կարծիքն է, կարող եք ընդունել, կարող եք չընդունել, դա ձեր գործն է։ Ես այսպես եմ կարծում։ Հա, իսկ առհասարակ, ինչպես պետք է հարաբերվենք, ինչ արժեքներով պիտի ապրենք, եկեք անցնենք հաջորդ փուլին։ Ուրեմն Եվրամիությունը ըստ էության կոնֆեդերացիա է, ըստ էության։ Ի՞նչ է կոնֆեդերացիան։ Երբ որ պետությունները, երկու պետություն կարան իրար հետ դաշնակից լինեն։ Դա դաշնակցային հարաբերություններ են։ Հիմա պատկերացրեք 10 պետություն միասին դաշնակից են։ Սա կոնֆեդերացիա է արդեն։ Եվ այս 10 պետությունը մի ընդհանուր մարմին են ստեղծում, կենտրոն, որը կհեշտացնի իրանց հարաբերությունները, որոշումների կայացումն ու իրականացումը։ Բայց ամեն երկիր մնում է անկախ, ինքնիշխան, մյուսների հետ հաշվի է նստում, բայց իր որոշումները ինքնուրույն է կայացնում։ Այդպիսի մի համակարգ է, պետությունների այդպիսի մի դաշինք է Եվրամիությունը, ըստ էության կոնֆեդերացիա։ Այսինքն, եթե վերցնենք կոնֆեդերացիան, դա անկախ պետություններ, կենտրոնը թույլ է պերիֆերիայից։ Կենտրոնը ընդամենը որոշակի համակարգող ֆունկցիա ունի։ Այլ տարբերակ, երբ պետությունները միանում են եւ կենտրոնը ստեղծում են մի ընդհանուր կենտրոն, որը արդեն գերագույն իշխանություն է դառնում իրանց այդ դաշինքում։ Սա ֆեդերացիան է։ Այնի կոնֆեդերացիան է, էսի ֆեդերացիան է։ Ֆեդերացիայում կներեք, հարգելի քաղաքագետներ բան կամ մարդիկ, ովքեր տեղեկացված են, որ սենց պրիմիտիվ բաներից եմ խոսում, բայց ես համոզված եմ, սա պրիմիտիվ բաներ չեն։ Ամենևին։ Խոսքը եթե մինչև վերջ լսեք, կտեսնեք, որ ամենևին պրիմիտիվ բաներ չեն։ Ահա Միացյալ Նահանգները ֆեդերացիա է, որտեղ էլի առանձին պետություններ, մենք ասում ենք շտատ, նահանգ, բայց իրականում դա նահանգ չի, էլի դա state է, այսինքն պետություն է։ Ամերիկայի Միացյալ Պետություններ, 50 state, 50 պետություն միացել են իրար եւ ստեղծել են մի հատ մեծ ընդհանուր հանրապետություն։ Այդ մեծ ընդհանուր հանրապետությունը ունի ֆեդերալ կառուցվածք եւ բարձրագույն իշխանությունը արդեն կենտրոնական համակարգող մարմինն է, ինստիտուտն է, իսկ մնացածը որպես նահանգներ որոշակի ավտոնոմիայով, ինքնավարությամբ, ինքնուրույնությամբ, ինքնագլխությամբ հարաբերվում են կենտրոնի եւ միմյանց հետ։ Այս դեպքում կա մի ընդհանուր սահմանադրություն, որը վերաբերում է բոլորին։ Այ կոնֆեդերացիայում չկա մի ընդհանուր սահմանադրություն, որ վերաբերում է բոլորին։ Ամեն երկիր իր սահմանադրությունն ունի։ Սա կոնֆեդերացիայում։ Իսկ ֆեդերացիայում, ի դեպ, ֆեդերացիայի լավ օրինակ է նաև Շվեյցարիան, թեև իր անունի մեջ կոնֆեդերացիա է գրած, որտեղ ժամանակին կոնֆեդերացիա է եղել։ Բայց վերջը դարել է ֆեդերացիա Շվեյցարիան։ Ահա այս բոլորը, բոլոր միավորները կազմի մեջ մտնող մեկ ընդհանուր սահմանադրության տակ են։ Նման օրինակ մի բան ա եղել Սովետական Միությունը, բայց մինչև Սովետական Միությանը գալ, եկեք դիտենք այսօրվա Ռուսաստանը, որը նույնպես ֆեդերացիա է։ Այսինքն կա կենտրոն, հզոր կենտրոն, Մոսկվան, եւ մնացած ֆեդերալ ինքնավար պետություններ են, չգիտեմ, մարզեր են եւ այլն, ռեգիոններ են, թե այնտեղ գուբերնիաներ են, այս բոլորը մտնում են այդ ընդհանուր մեկ կենտրոնի տակ։ Սակայն Ռուսաստանն իրականում անունով է ֆեդերացիա, որտեվ իր այդ ֆեդերալ բլոկները չունեն, օրինակ, գուբերնատոր չեն ընտրում։ Կրեմլից է նշանակվում գուբերնատորը։ Սա արդեն ցույց է տալի, որ ստեղ ֆեդերալ համակարգ չի։ Ֆեդերալ կառուցվածքը անունով է, ֆիկտիվ է։ Իր էության մեջ դա այդպես չի։ Ահա Սովետական Միությունը այսպիսի մի բան ա եղել։ Եղել են միութենական 15 հանրապետություններ, եւ այս 15 միութենական հանրապետությունները, ոնց որ state-ները Ամերիկայում, միացել են մի կենտրոնի տակ։ Բայց քանի որ այս միութենական հանրապետությունների ձեռքից մեծ-մեծ իշխանություն ա խլած եղել, խլած բառից բուն իմաստով, սա ըստ էության իբրև թե ֆեդերալ կառուցվածք ունի, բայց դա ֆիկտիվ բնույթ ա կրում։ Իրականում սա իմպերիա է, կայսրություն է։ Այ կայսրությունը ֆեդերալ պետությունից սրանով է տարբերվում, որ նրա մեջ մտնող պետությունները կորցնում են իրենց սուբյեկտայնությունը էականորեն։ Այնտեղ մնում է մի քանի հատ քաղաքացիական հարցեր, կոլխոզի նախագահ են նշանակում բան։ Բայց ոչ երբեք, ասենք, ընտրություններ անեն, իրենք որոշեն, իրենք իրենց սահմանադրությունն ունենան։ Թեև Հայաստան ունեցել է իր սահմանադրությունը ու այդ սահմանադրության համապատասխան ապրեն, այդ ամեն ինչը ֆիկտիվ բաներ ա եղել։ Այսինքն անունը կա, ամանումը չկա։ Նույնը հիմա Ռուսաստանն է, անունը կա իբրև ֆեդերացիա, բայց ամանումը չկա։ Մի խոսքով, այս երեք տարբերակը եկեք իրարից տարբերենք։ Կոնֆեդերացիա Եվրամիությունն է, ֆեդերացիա Միացյալ Նահանգներն են։ Եվ անունով ֆեդերացիա, բայց իրականում միություն։ Միություն։ Սա Ռուսաստանն է։ Իսկ Սովետական Միությունը սկի անունը չի եղել ֆեդերացիա, հենց կոչվել է միություն։ Այսինքն կայսրություն, որտեղ կազմի մեջ մտնողները կորցնում են իրենց ինքնությունը, քաղաքական ինքնությունը, չեն էլ ձևավորում։ Ունենում են Մերգելյանի պես փայլուն, Վիկտոր Համբարձումյանի պես, չգիտեմ, Փարաջանովի պես հզոր դեմքեր, ունենում են Բաղրամյան, ունենում են, չգիտեմ, ասենք, Բաբաջանյան, Իսակով եւ այլն, չնայած որ վերցնենք Բաղրամյան, Իսակով, Բաբաջանյան գնում այլ կերպ են, այլ կերպ էլ կարելի է մեկնաբանել, բայց ունենում են հզոր անհատներ, սակայն դա ընդամենը լինում է ոչ քաղաքական սեկտորում։ Քաղաքականության հետ այս ժողովուրդները գործ չունեն։ Մոսկվան կորոշի, իրանք էլ կանեն։ Քաղաքականությունը դա այլոց կյանքին վերաբերվող որոշումների կայացումն է։ Բնականաբար քո վրա էլ է տարածվում այդ որոշումը։ Բայց այլոց կյանքին վերաբերվող որոշումների կայացումը լինում է Կրեմլում։ Դու չես կարողանում այդ որոշումներին մասնակցես, որոշում կայացնես։ Այսպես, հիմա ես ինչի եմ ասում։ Հիմա Բելառուսի եւ Ռուսաստանի միջև հարաբերությունը ըստ էության դաշնակցային հարաբերություն է։ Դա նույնիսկ կոնֆեդերատիվ հարաբերություն չի։ Ֆեդերացիա չի իրակի, բայց անունը կոչվում է միութենական պետություն։ Այսինքն անունը Սովետական Միության անունն է։ Կոչվում է միութենական պետություն։ Պետություն եզակի թվով։ Հիմա տեսեք, Ամերիկայի Միացյալ Նահանգներ ենք ասում, բայց ասում state-ը եթե թարգմանենք, իրականում տենց է պիտի թարգմանվի որպես պետություն, Ամերիկայի Միացյալ Պետություններ է կոչվում այդ երկիրը։ Թեև մի երկիր է, բայց կոչվում է Ամերիկայի Միացյալ Պետություններ։ Այստեղ ուզում են սարքեն միութենական պետություն Հայաստանին, Բելառուսին, չգիտեմ, Այն մեկին, ովքեր կան ցուցակում, չեմ կարող ասել։ Հավաքեն Ռուսաստանի հետ ու դառնա միութենական պետություն։ Այս փուլում իհարկե հարաբերությունները նույնիսկ կոնֆեդերատիվ չեն, դաշնակցային են, բայց անունը արդեն հուշում է, ուր են տանում, գնում են իմպերիա սարքելու, ոչ թե համագործակցության, այլ գնում են փափուկ ուժով նվաճման։ Հասկացանք։ Դրա համար միտեղ ես կհասկանամ ինչ է ասում, որ ասում է Բելառուսի պես։ Վարդան Ղուկասյանը Գյումրիի քաղաքապետ, ասում է Բելառուսի պես։ Միգուցե էս ուրա շեշտում, որ դաշնակցային հարաբերություններով ոչ թե մտնենք այդ պետություն, բայց դա արդեն կարևոր չի, ուշ է։ Եթե դու ասում ես միութենական պետություն եմ ուզում մտնեմ, նշանակում է դու նույնիսկ կոնֆեդերացիա չէ, նույնիսկ ֆեդերացիա չես դառնում, է, դու դառնում ես ընդ յոք մարզ, ընդամենը հայկական մարզ։ Սա է նրանց պատկերացումը։ Եվ Ռուսաստանը, եթե այս պատկերացումները չվերանայի, Ռուսաստանի համար լավ չի լինելու։ Միգուցե մեզ համար ավելի վատ է լինելու, բայց այդ ծրագրերը, այդ ձևով, որ իրանք կազմում են, նու էդի չլնող բան է, հասկանում եք։ Չլնող բան է։ 200 տարի առաջ արդեն այտենց բան անելը շատ մեծ խնդիր էր։ Այսօր առավել եւս։ Լենինը, Պուտինը մեղադրում է Լենինին, որ բանը ռուսական կայսրությունը հավաքեց սովետական միություն եւ ամեն միութենական հանրապետության այդքան բան տվեց, էլի ճանաչեց առանձին միավոր, բայց միության կազմում։ Բայց չի ուզում Պուտինը ասի, որ Լենինը ուրիշ ճար չուներ։ Եթե Լենինը ասեր վերադառնում եք ցարական Ռուսաստանի նմանությամբ, մի հատ կոմունիստական Ռուսաստան, սոցիալիստական Ռուսաստան, որտեղ դուք մարզ եք լինելու, ոչ ոք չէր վերադառնա։ Ոչ Վրաստանը, ոչ Ադրբեջանը, ոչ Հայաստանը, ոչ Ուկրաինան, ոչ մեկ չէին վերադառնա։ Այս դարում դա պրակտիկորեն անհնար է։ Բայց իսկ թույլ տամ ասել, այս հիմարները այսօր դրա միութենական պետություն եզակի թվով անուն են տալի մի աշխարհում, որտեղ գոյություն ունի Միացյալ Նահանգներ, այսինքն Միացյալ Պետություններ Ամերիկայի տեսքով։ Այնպես էլ սա առաջի բլոկը, որ ուզում էի ասել, եկեք իրարից տարբերվենք, իսկ Եվրամիությունը դա կոնֆեդերացիա է։ Եվրամիություն կարաս մտնես, իհարկե կարաս մտնես։ Կորցնում ես քո սուվերենությունը, ոչ։ Բայց էս էլ ուրիշ հարց է։ Քեզ ընդ սպասում են, ինչ են պատրաստ անել, որպեսզի դու հասնես ընդ։ Քեզ տնային աշխատանք տվել են, բան, այդ հասկանալի է, բայց ժամանակին, օրինակ, այսպիսի հարց կար Սերժ Սարգսյանի ժամանակ եւ դրանից հետո Ղարաբաղի հարցում ինչ են պատրաստ անել։ Հեչ պատրաստ են Ղարաբաղը ոտով գլխով թողնել, եթե ոչ հանձնել։ Ասենք թե հանձնել ենք մենք կամ հանձնել են ռուսները, ասենք թե Եվրոպան այդտեղ կապ չունի։ Վերջին հաշվով թողնել Ադրբեջանին։ Էլ ինչ են պատրաստ թողնել ստեղ այնտեղ, մինչև մենք կդառնանք Եվրամիության կազմում։ Այս հարցերը, որոնք հələ պետքա, որոնց պատասխանները պետքա առաջի ձեռից լսել, այդ մարդկանցից կոնկրետ։ Ստեղ ես դիրքորոշում հստակ, վճռական դիրքորոշում արտահայտելու խնդիր եմ տեսնում։ Ավելին, նման որոշումները վերջին հաշվով հանրաքվեով են տեղի ունենալու։ Այս տեսակ որոշումները բլբլալով չի, էս ունեն եթերում, էս արևմտամետ կամ են ռուսամետ եթերում շատ խոսալով չի։ Վերջին հաշվով այս հարցերը դրվելու են հանրաքվեի ու այս հարցերը պետքա որոշվի սուվերենի կողմից։ Իսկ ո՞վ է Հայաստանի Հանրապետությունում սուվերենը, այսինքն գերիշխանը։ Հայ ժողովուրդը կամ հայաստանցիները։ Այ գերիշխանը իրանք են։ Ու իրանք է պիտի որոշեն։ Իրանցից մեկն է ես եմ, մեկն է դուք եք, որ հիմա լսում եք ինձ։ Հենց դու ես։ Այդ գերիշխանը մենք ենք։ Եվ այսպես, հաջորդ փուլ։ Ինչ կապ ուներ այս ամեն ինչը ցեղասպանության հետ։ Ցեղասպանության հետ կապը հետևյալն է։ Լավ, ռուսներին ասում ենք, ռուսներ ջան, շնորհակալ ենք այսքան տարի համագործակցության եւ այլ եւ այլնի համար, խնդրում ենք կամաց-կամաց փասափուսատ հավաքի։ Օրինակ, դե օրինակ բազատ, օրինակ սահմանից զորքերը։ Օրինակ Իրանի հետ կապված սահմանից ես առանձնակի խնդիրներ չեմ տեսնում։ Միգուցե լավ չեմ տեսնում, դրա համար չեմ տեսնում, բայց չեմ տեսնում։ Թուրքիայի հետ սահմանի մասին հենց հիմա կխոսենք։ Այդ ցեղասպանությունը ստեղ կապ ունի։ Թուրքիայի հետ սահմանին, ընդհանրապես աշխատել եմ նման հարցեր, ու հրապարակային շատ չքննարկել, բան չանել, առանց ինձ էլ բազմաթիվ խոսողներ եւ քննարկողներ կան։ Բայց այսօր մեծավարի պիտի զրուցենք, ժողովուրդ։ Տեսեք, մենք կողմ ենք Թուրքիայի հետ հարաբերություններին առանց նախապայմանների։ Թուրքիան համաձայն չի տենց բանի։ Ինչու՞։ Ինչ նախապայմանների մասին է խոսքը։ Դե օրինակ մենք պիտի ասենք X բանը պահանջում ենք քեզնից։ Ուշադիր։ Կամ Y բանն ենք։ Իզուր չեմ ասում X ու Y, հեսա կբացեմ դրա տակը ինչ կա։ X բանը պահանջում ենք Թուրքիա քեզնից, կամ Y բանն ենք պահանջում քեզնից Թուրքիա։ Ինչ որ բան, հա։ Թուրքիան ինչ է կարծում։ Տենց հալվելու է, վիզը ծռելու է, ասի, հա, դե որ պահանջում եք, եկեք վերցրեք, եկեք տամ, թե ասելու է փախակ, չեմ տալի։ Կամ ինչի դիմաց տամ։ Այ Թուրքիա, սահմանները բացի, որ ինչ ելնի, որ մենք եթանք Եվրոպա գանք, որ մենք, չգիտեմ, օգտվենք Սև ծովից, ասենք։ Ինչի համար բացի, ինչ ես դրա դիմաց առաջարկում։ Նավթ ես առաջարկում, գազ ես առաջարկում, զորքդ հել է սահմանին կանգնել է, սպառնում ես, ասում ես, տես, համաձայնվի, թե չէ պատերազմ կլինի, ինքն էլ վախենա, ասի, չէ, լավ, արի հա, համաձայնվե։ Ինչի դիմաց։ Եկեք մեծավարի մի հատ խոսանք էլի։ Հետևաբար առանց նախապայմանների մենք որ ասում ենք, մենք մեզ ավելի շուտ խաբում ենք, մենք ինքնախաբեություն ենք անում, թե առանց, եթե չկարաս նախապայման դեմ տաս, այսօրվա մասին է խոսքը։ Այսօր ինչ նախապայման դու կարաս պահանջես Թուրքիայից։ Եթե մի բան չեմ հասկանում, կիսատ եմ հասկանում, խնդրում եմ գրեք, անձնականով գրեք, այսպես գրեք։ Եկեք խոսանք, հասկանանք, ես բացարձակ ճշմարտություն չեմ։ Ու այս ցեղասպանության հիշատակի օրը ես ուզում եմ, որ մենք իրար միշտ չուտենք, իրար հետ խոսալով հասկանանք։ Ահռելի թեմա կա դեմներս, բոլորիս։ Մեկը չի լինելու պլստա այդ թեմաներից։ Թուրքիան իր նախապայմաններն ունի։ Ասում է, արի ասեմ ինչ նախապայման։ Այդ ցեղասպանության հարցը ջրի թոյեթ է։ Այդ ցեղասպանության հարցը մոռացի։ Կամ հիշի, բայց քաղաքականություն դրանով չանես։ Մի խոսքով փակի այդ հարցը։ Հələ Ադրբեջան, Ղարաբաղ, միջանցք, այս հարցերը չեմ քննարկում։ Այս վերլուծության մեջ Ադրբեջանի բլոկը չեմ դնում։ Դա կարանք ավելացնենք, եթե ժամանակը թույլ տա։ Ստեղ դնում ենք զուտ Հայաստան-Ադրբեջան, երկու պարամետրով հարաբերություն ենք քննարկում։ Այս երկու պարամետրով հարաբերությանը միանում է երրորդ պարամետրը։ Ադրբեջանը։ Այդտեղ միանում է ճանապարհ, միջանցք, չգիտեմ ինչ, անուն ինչ ուզում եք դրեք։ Միանում է երրորդ պարամետրը, կամ չորրորդ, չգիտեմ, Իրան։ Ռուսաստանը ամենայն սկզբից որպես պարամետր գոյություն ունի ստեղ, իր շահերով եւ այլ եւ այլն։ Ֆրանսիան, Ամերիկան, Բրիտանիան, Եվրոպան, Չինաստանը, միգուցե Միջին Ասիան, Հնդկաստանը, Պակիստանը, ստեղ ամեն շերտը, որ ավելացնում ենք այս խնդրին, սա դառնանում է շատ բարդ գլոբալ խնդիր, որ միգուցե արհեստական բանականությանը տաս, այն ամենալավ վարժված բանականությանը տաս, իտո չկարանա մի խելքը գլխին հողի գետնի վրա, հա, շոշափելի հողեղեն մի լուծում առաջարկի։ Այս այդքան բարդանում է այս հարցը։ Բայց եւ այնպես պրիմիտիվացնենք, թողում ենք Հայաստանի եւ Թուրքիայի մասնակցությամբ այս խնդիրը։ Ինչ ասում Թուրքիան, ասում է ցեղասպանության հարցը փակի, պահանջ, մահանջ, չգիտեմ։ Եվ երկրորդ հարցը, ինչը հաճախ քննարկվում է, խոսում է Արա Պապյանի եւ նրա ընկերների կողմից։ Սահմանի հարց։ Ռուսներին ասեցիր գնա, գնացին։ Գնացել են արդեն, այնա, չկան։ Թուրքիան ասում է՝ արի Հայաստան ջան, նորանկախ Հայաստան։ Մեր սահմանը որտեղով է անցնում։ Այս սահմանը, որ հիմա Ռուսաստանն, այլ Սովետական Միությունն ու բանը, Թուրքիան 100 տարի առաջ գծել են։ Նու մոտ։ Այս սահմանով է անցնում։ Արի մի հատ թուղթ բերենք, գրենք, ստորագրենք, Թուրքիան է ասում։ Ասում արի մի հատ թուղթ բերենք, գրենք, ստորագրենք, որ մեր սահմանը այս տեղով է անցնում։ Եվ ռուսները գնացին, հիմա կկանգնեն հայ սահմանապահները, ենթադրենք։ Ուստեղ հարց առաջանում, բախի գրենք, ստորագրենք, ինչի պարզ չի, որ սահմանը ստեղով է անցնում։ Պարզ չի, ոնց պարզ չի։ Հələ բերեք թղթերը տենանք, ոնց պարզ չի, բա բերեք թղթերը տենանք սահմանը որտեղով է անցնում։ Էնի Ռուսաստանի կնքած սահմաններ։ Լենին Քեմալ, Շանթը հաճախ ասում է, անդրադառնում է։ Էնի են սահմաններ։ Հա, բայց մեր էտա մեր, էդի Հայաստանը ստորագրել է որպես անկախ երկիր, որպես անկախ երկիր Հայաստանը չի ստորագրել։ Հիմա անկախ է, չէ՞ հա։ Դե եկեք տենանք, եկեք ստորագրի, արի ստորագրի։ Բայց Հայաստանը կարող է ուրիշ թղթեր բան կան, որ այդ հարցը լուծում են, նոր ստորագրության կարիք չկա։ Նու հա պրինցիպի կան ուրիշ թղթեր։ Ինչ թղթեր։ Եկանք Արա Պապյանին։ Վիլսոնի իրավարար վճիռ։ Էդ ի՞նչ է։ Էդի Հայաստանի եւ Թուրքիայի սահմանն է։ Որոշած միջազգային կարգ ու կանոնով Հայաստանն էլ Թուրքիան էլ ստորագրություն են դրել, համաձայնվել են։ Վիլսոնը ոնց գծի, էդի իրանց սահմանն է։ Վիլսոնը գծել է, էդի դառել է արդեն սահման։ Որ որ ուժդ կպատի, էդի սահման է այնտեղ։ Էդ ինչ սահման է, այ մարդ։ Էս Վանա լիճն է, էս Երևանն է, էս հիմիկվա Հայաստանի սահմանն է, այսինքն Նախիջևանն է այստեղ։ Հիմիկվա Հայաստանի սահմանը այստեղ է։ Այ էս է այդ սահմանը։ Էս էլ Սև ծովի ափ։ Եթե ռուսները արանքից դուրս են գալիս, իրանց զորքը հավաքում գնում են, մնում են Հայաստանն ու Թուրքիան։ Էս է սահմանը։ Տեր ես։ Կարաս վերցես։ Թղթով, թամասիկով էս է։ Հələ մի բան չի եղել, որ ժխտի, որ էսի անվավեր փաստաթուղթը։ Ու կարաս դատի տաս, միջազգային դատարաններ բան։ Բայց դա Թուրքիայի համար ոչ մի բան էլի։ Ռուսը որ գնում է, էս է սահմանը։ Հիմա Թուրքիան ասում է, ընկեր, կարող է գիտես էս է սահմանը։ Թե այն ռուսը որ կանգնած էր, այ էդ է սահմանը։ Արի մի հատ թուղթ ստորագրենք, որ այս ռուսը որ կանգնած, այ էս է սահմանը։ Ու տարբերակ մեկ, ստորագրում ես։ Տարբերակ երկուս, ասում ես չէ, բայց կներես, ոնց որ թե ես ընդ թուղթ ունեմ կտակի։ Բառից բուն իմաստով բան եմ ասում, պատկերացրեք, ձեր համար խախանդ ապրում եք։ Մեկը ձեզ գալի ասում է, որ ասենք ինչքան ասեմ։ Մի տրիլիոն դոլարի կտակ եք ստացել, բայց դա գտնվում է, ենթադրենք, Աղվանստանում, այդ մի միլիոն, մի տրիլիոն դոլարի գտնվում է Աղվանստանում, հիմա էլ Աղվանստանում խառը վիճակ է, բայց որ սպասես, կարաս 50, 100 տարուց վերցես, միգուցե 200 տարուց, կամ այսօր մի 5000 դոլարով այդ թուղթը ուզող կա։ 5000 դոլար նախ տալիս է այդ թուղթը, տալիս ես իրան։ Կամ սպասում ես իշը մի տրիլիոն դոլար ու ինֆլյացիայի չի ենթարկվելու էդի։ Ինֆլյացիայի չենթարկվող կապիտալը։ Այս հարցը, որ ռուսը գնում է, այս հարցը բացվում է։ Հենց այդ պահից սկսած։ Այսօր էլ մենք կարանք բացենք այդ հարցը, բայց դա մտավարժանք է այսօր։ Ռուսական զորքը, որ դուրս է գալիս սահմանից, այս հարցը բացվում է Հայաստանի եւ Հայաստանի Հանրապետության եւ Թուրքիայի սահմանը որտեղով անցնում, սահմանապահը որտեղ պիտի կանգնի։ Ըստ թղթերի պիտի կանգնի Էրզրումից մի քիչ այն կողմ, Սև ծովի ափին միտեղ։ Ըստ իրականության ունենք ինչ ունենք։ Բայց եթե դու այսօր ստորագրում ես, Թուրքիայի նախապայմանն է։ Եթե այսօր ստորագրում ես, ասում ուզում ես հարաբերություն, էդ է նախապայմանը։ Ստորագրի։ Ստորագրում ես, հարց չկա։ Այդ թեման արդեն գնում է պատմության գրքերում, մնում է որպես պատմական նշանակության մի բան, պրակտիկան այսօրվա լինում է նոր պայմանագիր Հայաստանի Հանրապետության եւ Թուրքիայի միջեւ, նոր պայմանագիր նոր սահմանների մասին, որը հիմիկվա սահմաններն են։ Այս ավելի շոշափելի խնդիր է, պահանջ է Թուրքիայի կողմից։ Եվ եթե դու ռուսի զորքը ասում ես գնա, ուշադիր, այս հարցը քեզ տալիս է Թուրքիան, ու հետևից ինչ ես ասում, ասում ես ծալեմ այդ Վիլսոն Վիլսոն։ Եկեք, եկեք ստորագրենք։ Հետո ինչ ալնում։ Թուրքիան խոստանում է, որ լավ կլինի։ Թուրքիան խոստանում է, որ լավ կլինի։ Իսկ ինչպես գիտեք, թուրքը որ ասում է, այդ ուրեմն վсё, մի բան նշանակում է։ Հեսա այս հատվածը կտրելու են, տանեն ստենդը տարածեն։ Դե որ ասում է, խո չի խաբի։ Էսի ասես, հայլի են բան, Անժելա ինչյան էր, հեսա կտրելու են այս պահը, տանեն իրանց մոտ բան անեն։ Այդպես մի բան արել են վախտին, Աղավնոյի բանի մասին։ Լրագրող են երևակայում իրանց։ Այտենց։ Հիմա ինչ ենք անում։ Հայություն։ Ես պատասխան չեմ տալու, գնացեք ամեն մեկը ձեր համար մտածեք։ Այն որ լսել եք, չէ՞ բանը։ Հայաստանի հիմնը փոխենք, լավը չի։ Գերբը փոխենք, լավը չի։ Մի քիչ դրոշի գոյները վերանայենք, այդքան էլ լավը չի։ Ասում է Վիլսոնի որոշումը Սենատը չի հաստատել։ Դա Սենատի հաստատել ուրիշ բան էր, Հայաստանի վրա մանդատ, այսինքն տիրություն անել Հայաստանին։ Սենատը չի հաստատել, ասել է ես տիրություն չեմ անի Հայաստանին։ Դա չի վերաբերվում Վիլսոնի որոշման։ Վիլսոնի որոշումը դա մի հատ առանձին լրիվ երևույթ պրոցես է, որտեղ Վիլսոնը կոպիտ ասած որպես դատավոր է հանդես եկել, դրանից առաջ էլ Հայաստանն ու Թուրքիան համաձայնվել են, թող Վիլսոնը մեզ դատավոր լինի, ոնց գծի նենց է։ Համաձայնվել են, ստորագրել են, Վիլսոնն էլ գծե դրել է դեմները։ Էդի ընդհանրապես կապ չունի ԱՄՆ Սենատի կամ ինչ-որ բանի հետ։ Էդի դրա մասին չէ, էդի ուրիշ խոսակցություն է, մանդատի հետ հարցն է, այսինքն այդքանից հետո Ամերիկան կգա տեր կկանգնի էս իրա գծածին։ Չէ, Սենատն ասել է մենք տեր չենք կանգնի, բայց եթե դուք կարաք տեր կանգնեք, են ձեզ հալալ լինի։ Էդ մի խառնեք։ Մի խոսքով, այդ որ ասում են դրոշ փոխենք, հիմնը փոխենք։ Դրանք են մի ուրիշ տարբերակ է, որ ասենք լավ, Թուրքիայի հետ խոսում ենք փակ դռների հետևում, գաղտնի։ Արա ասում ենք, լսի, մեր ժողովուրդը մեզի կուտի, ենթադրենք մենք իշխանություն ենք։ Արա ասում ենք, մեր ժողովուրդը մեզի կուտի, եթե մենք ասենք գնում ենք այս թղթից հրաժարվում ենք։ Այս ժառանգության կտակից հրաժարվում ենք։ Եթե մենք գնանք ասենք, մի օր չենք մնա իշխանության։ Ժողովուրդը ամբողջը չէ, բայց մի զգալի վճռական տրամադրված մասսա կուտի։ Դե ինչ անենք, եկեք դիմենք միջազգային դատարան։ Թող Յանի միջազգային դատարանը որոշի, այս ուժի մեջ է թե չէ, բայց որպեսզի միջազգային դատարանում Թուրքիայի դիրքերը ուժեղ լինեն, պետք է մենք նենց անենք, Յանի այս հանրապետությունը, լսել եք, չէ, առաջին, երկրորդ, երրորդ հանրապետություն, լսել եք, չէ։ Հիմա չորրորդ հանրապետությունն է Նիկոլ ուզում սարքի, չի բացառում, այս մուտիտն էլ կա դրա մեջ։ Այդ չորրորդ հանրապետություն։ Իմաստը, որ առաջին հանրապետություն կոչված, դա միակ հանրապետությունն է, ոչ առաջի կա, ոչ երկրորդ, եղել է Հայաստանի անկախություն, Հայաստանը ձեռք ա բերել, այսինքն հայ ժողովուրդը ռուսական իմպերիայի տարածքում, իմպերիայի փլուզումից եւ նահանջից հետո ձեռք ա բերել պետականություն, այդ պետականությունը պահում է մինչեւ այսօր։ Մինչեւ այսօր պահում է։ Արանքը հետ ա եկել Սովետական Միություն, գցել է իշխանությունը ստեղ, Հայաստանի անկախ Հայաստանի իշխանությանը գցել է, դրել է իրա կոմունիստներին, հետո ինքն էլ է պարտվել սառը պատերազմում, հետ ա գնացել, ստե նորից հայերը գլուխ են բարձրացրել, ասում են մենք մեր Հայաստանը։ Ու ոնց որ ի սկզբանե դրոշ, հիմն եւ զինանշան ունեին, բերել նույն ձևի դրել են, ասել են, էս էլ մեր շարունակությունն է։ մեր գլուխը որ լցում են երրորդ հանրապետություն, երրորդ, երրորդ, էդ էլ մի հատ ուրիշ վերբով կայ, էփում են լրատվամիջոցներով, մեր սիրելի լրատվամիջոցներով, պրոֆեսիոնալության տիպար լրատվամիջոցներով, էդ են լցում։ Հա, էդ ասեն դե փոխենք, որ փոխենք։ Թուրքիան դատարանում ավելի վստահ կասի, կասի այդ առաջին հանրապետության հետ է մեծ այդ պայմանագիրը կապ, էսի դրանց հետ կապ չունեն։ Մի քիչ էլ մենք կասենք, մենք առաջին հանրապետության հետ կապ չունենք, вообще դատարանում կկրի։ Ու կպարզվի, որ դատարանը տենց որոշեց, մեր իշխանությունները կգան, կասեն Հայկ ջան, դատարանը որոշեց, դիմեցինք, ասեց այդ թուղթը շատ հին է, արդեն վրի գրածը չի երևում։ Մի խոսքով այդ ճղեք թափեք այդ թուղթը։ Այդ կտակի թուղթը ճղեք թափեք։ Հասկացաք։ Ու շատ բան այսօր էփում են Հայաստանում, էփում ու էփում են Հայաստանում։ Եվ դրա հեռու հեռավոր նպատակը կարա հենց էս լինի։ Բայց այս թուղթը պետք է համ Ռուսաստանին, վերջին հաշվով, համ Ամերիկային, համ Ֆրանսիային, ում ասես պետք է։ Ով ուժ ունի, այս թղթով հետաքրքրված է։ Ստալինը, որ պատերազմը պրծնելուց հետո մինչև ճապոնացիները ամերիկացիները Ճապոնիայի վրա ատոմային ռումբը կկիրառեին, որ ասել է մտնում են բան, Թուրքիա ուզեցել մտնի։ Ինչ հիմքով։ Օկուպացնելու։ Ստալինը ինչ հիմք ուներ մտնելու Թուրքիա։ Թուրքիան հանձնվել է, պատերազմը պրծնում է։ Հետո Ամերիկան ասաց խելոք մնա, գործ չունես։ Կամ Ամերիկան, Անգլիան, չգիտեմ արդեն։ Էդ էական չի, էականը, որ ով ուժ ունի, այս թղթով հետաքրքրված է։ Հետո որ ասում Աղվանստանում 1 տրիլիոն դոլար փող ունես։ Ով մի 20, 30, 50, 100 հազար դոլար փող ունի, սրանով հետաքրքրված է։ Որտեւ գալիս են քեզ ասում են ախպեր, մի 5000 տանք, 10000 տանք, այս թուղթը տուր մեզ, էլի։ Տուր, մենք գիտենք սրա տակից ինչ ենք հանում, երբ ենք հանում։ Ահա թե ինչու, երբ որ Հայաստանի եւ Թուրքիայի հարաբերությունների մասին է խոսքը գնում, եւ Էրդողանն է սա ասում, նույնիսկ Ալիևն է սա ասում, եւ Նիկոլ Փաշինյանը։ Այս թեմայում ինչ են ասում։ Այ ասում են հերիք է մեր հարաբերությունները այլոց շահերին ծառայացնենք։ Եկեք մենք ուղիղ իրար հետ խոսանք։ Եկեք մենք ուղիղ իրար հետ պայմանավորվենք։ Թե չէ մեր թշնամանքը ծառայում է այլոց շահերին, բայց ոչ մեզ։ Այդ թշնամանքն էդ ինչ է, այդ ինչ հետ են ուտում։ Այդ ինչն է ծառայում այլոց շահերին։ Այն Սև ծովի ափից սահմանը, որ Վանա լճի տակով գալի գնում հասնում է մինչև Իրան, Պարսկաստան։ Իրան, Իրան էի ասում, այնքան նկատողություն արին, որ Իրան մի ասա, Իրան ասա։ Այդ Իրան էլ ասում ես, համ հասկացվում է իրեն, Իրան ասում ես, հասկացվում է մարմնի մաս, Իրան։ Դրա համար Իրան էի ասում, որ մարդիկ հասկանան Պարսկաստանի մասին է խոսքը։ Պարսկաստան էլ չեմ ուզում ասեմ, որտեղ այդ երկրի անունը Իրան է, Պարսկաստան չի։ Այդ մարդիկ պաշտոնապես հայտարարել են, մեզի Պարսկաստան չասեք։ Մենք Իրան ենք։ Ու միշտ էլ Իրան են եղել։ Մի խոսքով, գնում սահմանը հասնում է Իրան։ Հիմա ժողովուրդ ջան, այս հարցն էլ պետք է հանրաքվեով լուծվի, բայց հասկանանք ինչ է էլի։ Այս հարցը պետք է հանրաքվեով լուծվի։ Սենց հարցերը մի իշխանության որոշելիքը չեն։ Բայց այս հարցը օդում կախված գրավիտացիայից զուրկ ինչ որ անկշռության մեջ մի հատ հարց չի, սրա կողը 100 հատ հարց կա։ Ու այդ հարցերը գալի հասնում է ռուսական դրոշը հայ թուրքական սահմանին։ Այդտեղ է գալի հասնում։ Որտեւ քանի այդ դրոշը դրած է, դու այս թղթի մասին կարաս չմտածես։ Քանի այդ դրոշը դրած է, գործում է Լենին Քեմալը Ռուսաստանի Թուրքիայի միջև։ Քանի Ռուսաստանին ընդ մի միլիմետր տեղ ես տվել, որ ինքը ընդ կանգնի, հարաբերվում է, այն չի, որ ինքը Թուրքիայից եկող ագրեսիան է կանխում։ Ինքը այս պայմանագրի թեման է փակ պահում։ Որտեղ հենց բացվավ այս պայմանագրի թեման, այսօր ոչ ոք չի կարա սպասարկի այս իրավունքը։ Բայց սա իրավունք է, որը չեն կարա սպասարկի։ Իսկ իրավունքը, եթե ուժից չի ծնված, ուժով չի ծնված, դա մեռելածին է։ Հետևաբար կոպիտ ասած, այդ իրավունքը հնարավորինս հետաձգում են։ Բայց ոնց։ Հայաստանի հերն անիծելով, Հայաստանին միութենական պետություն տանելով։ Այսինքն, դու մտածում ես այդ կտակի մասին, քո ձեռից այսօրվա քո տունն ու հողն էլ են տանում։ Հասկացա՞ր։ Եղար չեղածը սաղ տանում են։ Այդ նույն մեր սիրելի Ռուսաստանը։ Դե դիվանագետ եմ ասել, էս հարցը լուծի։ Դե տղա եմ ասել, ստեղ կողմնորոշվի, լուծումներ գտի։ Լրագրող Նիկոլ Փաշինյանը պետք է գտնի այդ լուծումները։ Հա? Մուտիլովկով տուն պահածը պետք է սենց հարցում լուծում գտնի։ Ստալինը չի կարած էստեղ լուծում տա։ Ստալինի մասին էր խոսում ես վերջերս Աջապահյանը, Ստալինից խոսք օրինակ բերեց, որ Ստալինի ժամանակ սենց էր։ Խոսք օրինակ մի բան բերեց, այնպես չի որ Ստալինին օրինակ բերեց, որ տես ինչ լավ է Ստալինը կամ Ստալինի մեջ խոսքով դու տենաս ոնց ես նույն Նիկոլի, ապա այն որ ասում եմ, մի հորից մի մորից ծնված, նույն արունն ու միսը, նույն մուտիլովշիկները, հելան ու եւ մենակ լրատվագրողները չէ, եւ իրենց հաճախ հյուրընկալող իրանց էքսպերտները քաղաքագետ։ Ստալինը չի կարած այս հարցը լուծի։ Այս տենց հարց է։ Ճղես թափես էլ Թուրքիայի հետ էլ ստորագրես, բա հետո գարանտը ո՞վ է, որ հետո ավելի բեթար բաներ չի լինեն, որտեղ մենակ Թուրքիան չի, այն կողմից էլ Ադրբեջանն է։ Այն կողմից էլ Ադրբեջանն է։ Ու դրա համար, հենց դրա համար, կարան լիքը մարդիկ ասեն, այ մարդ մեզի տեր ա պետք, գնանք տեր գտնենք։ Ու մեկը ասի, չէ, ուրեմն Ռուսաստանը թող լինի մեր տերը, այն մեկն էլ ասի, չէ, Արևմուտքը թող լինի մեր տերը։ Նիկոլն էլ ասի, արա ցրվեք, հեսա Թուրքիան մեզ տիրություն կանի։ Պայմանագիրը կկապենք, իրար հետ ողջամիտ հարաբերություններ կունենանք։ Հարց չկա, դրեք հանրաքվեի։ Դրեք հանրաքվեի, քննարկենք, խոսանք, բայց մեծավարի։ Մեծավարի խոսանք էլի։ Ով որ սև սպիտակով է ստեղ խոսում, ուրեմն ինչ ասեմ, եթե, սենց ասեմ, եթե մեկը ասում է, այստեղ ռուսին պահելն է ճիշտ, ուրեմն նա գնում է միութենական պետություն, Հայաստանն է։ Հայաստանը որպես պետականություն, քաղաքական միավոր, բա ծալում է, եթում է, տրորում է, գնում է։ Տակը մտնում է, մնում ենք որպես ժողովուրդ, մշակութային փոքրամասնություն կլինենք ռուսական միութենական պետության մեջ։ Ով ասում է դեպի արևմուտք, նա ասում է ծալեմ ես թեմաները։ Ինչքան էլ ասի ես ազգային եմ, խնդիրն այդպիսին է, փակուղային է։ Ով ասում է դեպի արևմուտք, Ռուսաստանից հանենք, կարանք դեպի արևմուտք գնենք, Ռուսաստանի հետ էլ լեզու գտնենք։ Օրինակ ասենք զորքերը թանի, դրոշը թող այդ մի բազայում մնա։ Այդ բազայում զենք կբերես կլցես, մենք մեր ուժերով պտի, մեր բանակը կազմակերպենք, մեր պաշտպանությունը կազմակերպենք։ Դու մենակ զենք հասցրու, ուզում ես ռազմական դաշտ։ Օրինակ եմ ասում, ես չեմ ասում, էս իմ տարբերակն է։ Բայց Ռուսաստանի հետ բանակցություն հնարավոր չի։ Իմացող մարդիկ են ասում։ Ռուսաստանը չի բանակցում։ Ռուսաստանը ասում է տարբերակը սենց է, համաձայն ես թե չէ։ Համաձայն ես, անցնում ենք առաջ, համաձայն չես, պատժամիջոց։ Всё, բանակցություն չկա, որ գիտես ինչ, այտենց համաձայն չեմ, այսենց համաձայն եմ։ Այտենց բան չկա։ Խմած, հարբած, յոբր տերարիստ, կներեք, որ սենց եմ ասում։ Չկա բանակցություն։ Ասում է, այս դիրքով պիտի դոմփեմ վերջ, կամ համաձայն ես, կամ ասա չէ, ինքը գիտի ինչ է անում։ Բանակցություն չկա, սիրելիս, այս դիրքը ավելի հարմար է։ Տես բան չկա։ Այն կողմ էլ ծալվում ես, ասում են եղավ, դե ռուսին հանի ընկեր, այդ Թուրքիայի հետ այդ պայմանագիրը կապի, այդ թուղթը ճղի թափի, թեև այն կողմից էլ, օրինակ, Ֆրանսիան դեմ է, որ այս թուղթը ճղես թափես։ Ամերիկան չգիտեմ, Ֆրանսիան հաստատ դեմ է։ Դրա համար Հայաստանը մի պահ Ֆրանսիայի հետ սենց խռոված վիճակներ էր պահում։ Նիկոլ Փաշինյանը, Մակրոնը, յանի լավ են բան։ Այդ խռոված պահը էդ է, ու Էրդողանն էդ է ասում, Ալիևն է էդ ասում, Ֆրանսիան թող ստե չխառնվի։ Ինչ նկատի ունեն։ Ասում են թող երկուսով այդ պայմանագիրը կնքեն նոր։ 100 տարուց ավել այս պայմանագիրը գալիս է, այս պայմանագիր դրանից բրխել է իրավարար վճիռը, էլի։ 100 տարի գալիս է, բա հələ ուժ ունի։ Այդ կտակի թուղթը ուժ ունի։ Մեծ ուժ ունի իրավունքի։ Բայց այդ իրավունքն էլ ուժ է պետք, որպեսզի դու կարողանաս սպասարկել։ Էս էլ երկրորդ հարցը։ Եւ հենց կլսեք փոխենք դրոշը, փոխենք օրհներգը, փոխենք զինանշանը։ Առաջին հանրապետությանը մենք իրավահաջորդ չենք։ Առաջին, երկրորդ, չորրորդ, հինգերորդ, վեցերորդ հանրապետություններ, սենց հասկացություններ հենց կլսեք, իմացեք ձեր ականջը այլ բանի են պատրաստում։ Առանց Թուրքիան առանց նախապայմանների մեր հետ չի հարաբերվի։ Դրա համար մենք կենտրոնացել ենք ցեղասպանության վրա։ Դրա համար Արամ Պապյանը գիշեր-ցերեկ ես ա խոսում։ Ու էդի շատ խոսալով արժե զրկում նաև էդի։ Մենակ ինքն ա խոսում, մյուսները կողքից չեն միանում, էլ ավելի արժե զրկվում այդ գաղափարը։ Էսի հələ առանց Ադրբեջանի, առանց Ղարաբաղի հարցի։ Հələ առանց Ղարաբաղի հարցի։ Բա կասես Հայկ, ինչի եկար այս թեման խոսացիր էս Ազիզորով։ 2 օր առաջ չէր ցեղասպանության հիշատակի օրը։ Այսօր խի ես խոսում սրա մասին։ Ասեմ խի։ Այս ազգին մեծ նպատակ ա պետք, շատ մեծ։ Այն որ ասում ենք եկեք իրար միստ չուտենք, խելք-խելքի տանք, տենանք, ինչ անենք, փակուղային ա դրությունը։ Այն էս չէ որ կործանվում ենք, չենք կործանվում, մենք չենք կործանվելու։ Հայը չի կործանվելու։ Հայաստանի պես 100 էսան երկիր կա անմարդաբնակ, թե Ռուսաստանի են գլուխը, թե Ամերիկայի են գլուխը, աշխարհը լիքը, այն Վազգեն Սարգսյանի բանը, աշխարհն էլ մեծ, ընտրության հնարավորությունը լիքը։ Դրա մասին չի խոսքը, հայը չի կործանվելու, այլ հարցի մասին ա խոսքը։ Մեզ շատ բարձր, մեծ նպատակ ա պետք, որ այս մանր ճղճի մեզ տարրականի կյանքից վեր բարձրանանք, որպեսզի այս մանրախնդիր իրար միս ուտելուց վեր բարձրանանք, որ հասկանանք դեմներս ինչ ա դրած, իշխանությանը քրկվելով հարց չի լուծվում։ Նիկոլը չի, դու ես այս պահին իշխանություն, ասա սրա լուծումը։ Ասա սրա լուծումը։ Ես իհարկե ասում եմ հանրաքվե, բայց այդ հանրաքվեն ընդամենը պատասխանատվությունը ամբողջ ազգի հետ կիսելու մասին ա, բայց որոշումը ով պիտի կայացնի, այ ընկեր, ու ոնց պիտի կայացնի։ Դեպի ռուս ես գնում, կորցնում ես ամեն ինչ, դեպի, չգիտեմ, Թուրքիայի հետ հաշտեցում ես դնում, գնում, կորցնում ես կտակի թուղթը։ Անորոշ հեռանկարով, անորոշ։ Հետո էլ չգիտես այդ, որ ինձ որ մենակ կտակի թուղթն ես կորցնում։ Վաղը կարան տան գլխիդ երկուսով, այն մեկը այն կողմից, մեկը այն կողմից։ Երկուսն էլ հարուստ, երկուսն էլ սաղ աշխարհի համար հետաքրքիր։ Վաղը ուզենան Ամերիկայի բերանն էլ կփակեն իրանց ծառայություններով։ Տո Ֆրանսիային էլ կարան վաղը առնեն մտներին տեղը լինի։ Սաղին կարան առնեն մտներին տեղը լինի։ Սրանց հետ խաղալ ա պետք։ Ավելին ասեմ, Նիկոլին ելներ վաղուց հանձնել էր սաղ։ Սաղ։ Հələ տես պայմանագիրը ասում է, ստորագրում են, որ Ղարաբաղի, նույնը Ղարաբաղի թեման է։ Ղարաբաղը առ այս պահը հələ վիճելի տարածք է, աշխարհի իրավունքով, աշխարհի թղթերով։ Դա վիճելի տարածք է դեռ, քանի Հայաստանը չի ստորագրել, որ ճանաչում է սահմանը ստեղով է անցնում։ Բայց Հայաստանը, այսինքն ի դեմս մեր իշխանությունների, այն իշխանությունների, որոնք հերթով գան, Լևոնին էս պահին հանգիստ կտամ, Քոչարյանը, որը ռուսի հույսով ձգեց այս հարցը, բերեց, հարցրեց Սերժին։ Սերժ, որը բերեց էլի հասցրեց, տեսավ չի կարում հանձնելու, վախնա, տվեց Նիկոլին։ Նիկոլ, որ եկավ ու հանձնեց, այսինքն գերազանց իրականացրեց այն առաքելությունը, ինչը որ իրար վրա դրած էր։ Հայրենիքը Նիկոլից դա էր ակնկալում։ Հայրենիք նկատի ունեմ, էլի հասկացեք, ծաղրական եմ ասում, չկտրեք կտոր-կտոր տանեք, ստենդը տարածեք։ Հայրենիքը Նիկոլից դա էր, ի դեմս Սերժ Սարգսյանի եւ Հանրապետական կուսակցության, հայրենիքը ակնկալում էր, որ հողերը տալու ժամանակն է, բերեք այդ իդիոտին, թող ինքը տա, հետո իրան կգցենք, մենք կգանք տեղը։ Պլան։ Գենիալնի պլան։ Էն էլ եկավ 100%-ով կատարեց այն առաքելությունը, 150%-ով գերակատարեց պլանը։ Նույնն այնտեղ է մի հատ տենց հարց։ Ու էլի այդ հարցը լուծելու մեր ուժերը չի բավականացնում։ Մեր ուժը չի բավականացնում մեր ներսում այսօր հարց լուծելու։ Մեր ուժը բավականացնում է իրար միս ուտել։ Խոսում է թուրքը, հարցազրույց է տալիս News.am-ին։ Մի տղա կա, լրագրող, շատ խելացի, շատ պատրաստված։ Քեֆս տալիս է այդ տղու հարցազրույցները լսում եմ։ Գաղափարները չեմ կիսում, բայց նրա պրոֆեսիոնալիզմը ինձ դուր է գալի։ News.am-ի մի նիհար սև տղա է։ Այդ թուրքին կանչել է, թուրքն էլ գիրք է գրել, որով դու ցեղասպանության մասին է, ապացուցում է, որ ցեղասպանություն ա եղել, այսպես, այսպես, ասում է, այդ թուրքն ասում է, մեզ պետք չեն այդ միջազգային թղթերը, Ամերիկայի արխիվները, մյուս, ասում է, մենակ Թուրքիայի արխիվները այսենց հերիք են այդ ցեղասպանությունը 100% ապացուցելու համար։ Յանի այդքան դա ակնհայտ է։ Ու դա հագին բան է այդ թուրքը կիսում, բացատրում, բայց նայում ես ինչն է հետաքրքիր։ Հայը նստած թուրքի հետ խոսում է, խնդիր չունի։ Ես որպես հայ իրան լսում եմ, խնդիր չունեմ։ Այսինքն խնդիրը այն չի, այդ մարդը թուրք է, թե ուզբեկ։ Խնդիրն այն է, ինքը ցեղասպանությունը ընդունում է, թե մերժում է։ Ինքը ընդունում է, կատարված փաստը ինքը ընդունում է, թե իրան էշի տեղ է դնում, մերժում է։ Էս է հարցը։ Հարցը հայի ու թուրքի չի։ Հարցը ցեղասպանությունը ընդունելու եւ մերժելու մեջ է։ Եվ հիմա այդ վեճը, որ հայի ու թուրքի մեջ կար, որպես թուրքը պիտի որ մերժի, հայը պիտի ասի ոնց թե։ Բայց այն թուրքը, որը չի մերժում, ընդունում, ասում է, այո, եղել է տենց բան։ Հələ ներողություն էլ չի ասում, է պետք էլ չի ասի։ Ասում է, ընդունում եմ, եղել է տենց բան։ Արդեն նրա հետ կարծես թե դու տարաձայնություն չունես, բայց այս կոնֆլիկտը անցնում է հայերի մեջ, որտեվ հայերի մի մասը սկսում է մերժել։ Այն մնացած մասը այդ մերժողներն ասում է, ցնդակ արա, այս ինչ եք ասում։ Նրանք շարունակում են մերժել, արդեն նայում է որպես թշնամի։ Այսինքն հայի թուրքի միջև եղած այս սահմանին եղած այս պրոբլեմը մտնում է մեր ներս, մեր հանրության ներս։ Փոխանակ դա գնա դեպի թուրքական համայնք, որտեղ մերժող թուրքերը եւ ընդունող թուրքերը իրար մեջ կսկսեն կոնֆլիկտել։ Եվ հուսամ, որ վերջին հաշվով օրը չէ մի օր կհաղթի այն թուրքը, որը հաղթի այն թուրքը, որը ընդունում է ցեղասպանությունը, ու կպարտվի այն թուրքի, ու այդ թուրքին կպարտվի այն թուրքը, որը մերժում է ցեղասպանությունը։ Այս գաղափարական վեճը Թուրքիայի ներսում, թուրքական համայնքի ներսում հօգուտ ճշմարտության, իրականության կավարտվի։ Հուսամ, օրը չէ մի օր։ Բայց դրա փոխարեն այդ վեճը գալիս է այս կողմ, հայկական համայնքի ներս է մտնում։ Ու սկսում ենք, հա, всё-таки կարողա չի եղել, ախպեր, հələ ոնց նայենք, կարողա չի եղել։ Գրություն է գրել, որ Թուրքիան չի ճանաչում, վերջ ինչ ենք անում։ Խնդիրներ կարանք ձևակերպենք ու գնանք այդ խնդիրներ, դրանք բարդ հարցեր են, է, դրանք կապիկություն անելը չի ստենդը եթերներում, այդ բաներում, YouTube-յան կանալներում, դա լուրջ հարցեր են, լուրջ, մեծավարի խոսալու, քննարկելու հարցեր են։ Մենք ինչ ենք անում։ Մենք բաժանարար գծերն ենք մեծացնում իրար նկատմամբ, թշնամանքն ենք ավելացնում։ Այնպես չի, որ առանց պատճառի, պատճառ կա, բայց ինչքան էլ ներքին թշնամանք, լարվածություն եւ մրցակցություն լինի, պետքա լինի արժեքներ ու թեմաներ, որը ոնց որ պատերազմ բոլորի գլխին կախված։ Դա պետք է լինեն թեմաներ, երբ որ մենք մեր թշնամանքը մի կողմ ենք դնում, մեր մրցակցությունը մի կողմ ենք դնում, անցնում ենք որոշակի համագործակցության։ Առնվազն մի սեղանի շուրջ քննարկենք այ մարդ ինչ պետք է անենք։ Թե պետք է Մոսկվայում որոշեն, մեզ զանգեն, ասեն ինչ պետք է անենք։ Հարգելի ընկերներ, լավ էլ գիտեք ում եմ ասում։ Թե պետք է գրանտի տեսքով ասեն, այ հա, էս ինչ բան անողին այսքան գրանտ, պասիլկայով ուղարկեն, թե դու ինչ պետք է անես։ Սպասում ես այնքան, մինչև տենաս ինչ անելու վրա գրանտ կարելի է կպցնել։ Արա, գիտես, էս ինչ բանը, եթե անենք, գրանտ կկպնի։ Գնանք էս ինչ բան անենք։ Կլնի նստենք, մտածենք, առանց Մոսկվայից զանգի եւ առանց արևմուտքից ուղարկված, հանուն քաղաքացիական հասարակության կայացման, հանուն ժողովրդավարության եկած գրանտների, կարանք մենք նստենք ձրի ու առանց վախի, առանց հրամանի, առանց չիպոտի, որոշենք ինչ պիտի անենք։ Նստենք մեծավարի զրուցենք։ Եթե ինչ որ մեկը իմ այս խոսքերի մեջ կողմնորոշում կնկատի, ինչ որ, ասենք, ես այս տարբերակն եմ նախընտրում, թե այն, ժողովուրդ, չկա տենց բան։ Ես այնքան ողջամտությունս չեմ կորցրել, որ ասեմ, հա, ախպեր, հեսա կհավաքվենք ազգովի կենտրոն, սենց կանենք, նենց կանենք։ Բայց չեմ կորցրել նաև սթափությունս, պատկերացումս պետության մասին, ազգի մասին, որը հարյուրամյակների և հազարամյակների պրոյեկտ է։ Այն, ինչ անում ենք մենք այսօր, հազարամյակների և հարյուրամյակների պրոյեկտի մեջ ենք անում, որ կոչվում է ազգ և պետություն։ Եվ այսօր ինչ որ բան անելուց առաջ պետք է լավ մտածես։ Շատ լավ մտածես, ոնց ենք անում։ Ես հասկանում եմ, ստիպված ինչեր պիտի անենք, բայց արդյոք կարող է, եթե չենք կարողանում դիմացինին ստիպել մեր ուզածը անի, գոնե կարողանանք մեզ ստիպել դիմացինի ստիպածը չանել։ Կարող է տենց ոչ ասել, ստիպենք մեզ ասել ոչ։ Կարող է մի քիչ ուրիշ ձև դասավորվենք։ Հայտարարում եմ բոլոր հանրային գործիչներին, եթե արձագանք չեղավ, մի որոշ ժամանակ անց անուն ազգանունով եմ ասելու։ Եկեք հրապարակային բանավեճի ցանկացած թեմայի շուրջ։ Եկեք թող մարդիկ տենան ընդհանրապես ով ինչ կարգի անալիտիկ ունակություններ ունի և ինչքան գիտելիքներ ունի։ Ցանկացած մեկին, ով էսի լսում է ու ինքը հրապարակային միկրոֆոնի դեմը բան ա խոսացել, իրան վերաբերվում է։ Եկեք բանավեճի ձեր թեմաների շուրջ, իմ թեմաների շուրջ։ Եկեք մշակույթ ստեղծենք բանավեճի։ Եկեք այս մարդիկ ոչ թե այդ կիսագրագետ լրագրողների դեմ նստած իրանց կդրիչ դավո երևակայեն ինչ ասես խոսան, այլ թող գան նստեն կոնկրետ գիտելիքներով զինված մարդու դեմ գիտելիքներով ու մի հատ բլբլան էլի է տենց, ինչից որ խոսում են։ Պետք է փոխենք մշակույթը մեր քաղաքական քննարկումների, ընդհանրապես քաղաքական մտքի գեներացիան, մեր հայ քաղաքական մտքի զարգացումը պետք է փոխվի։ Նույնիսկ լուրջ քաղաքագետ մարդիկ գնում նստում են, նայում ես ում դեմ ա նստել հարցազրույց տալ, ասում ես, մարդը, այ մարդ Պոզներ, օրինակ, Պոզների կալիբրի կամ դրա մոտ մեկը պետք է այդ մարդուց հարցազրույց վերցի, որ այդ մարդու Արման Մելիքյան, Արման Մելիքյանից հարցազրույց ա վերցնում ով։ Ինչպես կմեկնաբանեք երեկ այսինչ աղբարկի շուրջ տեղի ունեցած վեճը։ Ինչպես կմեկնաբանեք Նիկոլ Փաշինյանի այցը այսինչ երկիր, այսինչ ամբիոնի մոտ կանգնելը։ Ինչպես կմեկնաբանեք մայիսի 9-ին Նիկոլ Փաշինյանը կգնա Մոսկվա, թե չի գնա Մոսկվա։ Իսկ ինչպես կմեկնաբանեք նախապայմաններով և առանց նախապայմանների հայ-թուրքական հարաբերությունները։ Ինչպես կմեկնաբանեք այն հարցը, որ Հայաստանը պատրաստ է ստորագրի և Ղարաբաղը վերջնականապես ճանաչի Ադրբեջանի կազմում, իսկ Ադրբեջանը կարծես իր համար այսքան ցանկալի մի բան չի ուզում հələ որ անի։ Էլի բան ա ուզում պոկի։ Թե ասում են, արա, կարող ա, գիտես, մենակ այդ լոխն ա տե։ Ասենք ինքն համաձայնվել ա, ինչ, բա մեզ հարցրել ես։ Կարող ա սենց մարդիկ կան, որ Ալիևին ասում են, օհո, ասենք լավ, նրան դուխը թերիքում ա, ուժը թերիքում ա, նրան նեղն ես գցել։ Հետո ինչ։ Մի տարի հետո էնի էլ չկա տեղ, որպես իշխանություն։ Աստված երկար տարիների կյանք տա Նիկոլ Փաշինյանին։ Մարդիկ կան, ուժեր կան, որոնք ավելի բարձր են, քան պարզապես Նիկոլ Փաշինյանի ու Ալիևի պայմանավորվածությունները։ Այ կարող է սենց բաներից խոսակ։ Նիկոլ Փաշինյանը մայիսի 9-ին կգնա, թե չի գնա։ Գրողին գնա։ Թերևս այսքանը, չգիտեմ ինչքանով զրույցը ստացվեց։ Զրույց չէր, մենախոսություն էր, էլի մենախոսություն էր։ Եվ սա իմ անձնական դիրքորոշումն էր։ Թերևս այսքանը, հարգելիներս, մտածեք այս հարցերի շուրջ։ Շնորհակալություն ուշադրության համար։ Բարի գիշեր։